Վերջին օրերին Ստեփանակերտում ջրամատակարարման խնդիրներ կան։ Քաղաքի մոտ 30% ջուր չի ստանում։ Ջրամատակարար ընկերությունում թեժգծի զանգերը չեն դադարում։ Մայրաքաղաքը ջուր ստանում է Մեղրագետ, Թրագետ և Վարարակ գետերից։ Գետերից երկուսում ջուրը նվազել է գրեթե կրկնակի, երրորդը ընդհանրապես ցամաքել է։ Ջրի ծավալները, քչանալու ծավալները հիմնականում կապված է երաշտի շատ շոգ եղանակների պատճառով։ Սա ոչ մարդկային ռեսուրսի, ոչ տեխնիկական հագեցվածության խնդիր է, եղանակային շոգ պայմաններով պայմանավորված անոմալ շոգ է, մեր գետերն ու ջրարները գրեթե ցամաքել են։ Այսօր գործարկված է քաղաքում բոլոր արտեզյան հորերը, որոնք աշխատում են արտակարգ ռեժիմով։ Ջրի սակավության խնդիրը մասնագետներն ու պատասխանատունները արձանագրել էին ավելի վաղ։ Արդեն ավելի քան մեկ ամիս հենց նրանց ջանքերով է հաջողվել սուղ հնարավորություններով իրավիճակը վերահսկողության տակ պահել, սակայն այս տարվա շոկը աննախադեպ էր։ 22 տարի աստե գործում անում հալաստի առաջտելես ամեն ինչ կանամը կսցնինք այն աչկան դեջ ու չկա։ Տարբերակը թորբի դիկալի ես կան հալաստի ես կամ աղթոր չկա։ Պետի ղատմալատի շաղը սարամը շաղերը պատարևի լանը։ Մայրաքաղաքի ջրամատակարարման ցանցը հնարավորություն չի տալիս անցնել գրաֆիկով ջրամատակարարման։ Ելքը ունեցած հնարավորությունները խնայողաբար օգտագործելն է։ Դադարեցվել է Ստեփանակերտում գործող ավտոլվացման կետերի աշխատանքը։ Որոշել ենք, որպեսզի սկսենք ջրանջատումներ կատարել Ստեփանակերտ քաղաքի ավտոլվացման կետերում։ Ամսի 8-ին առաջնահերթ կատարել ենք թվով 32 ավտոլվացման կետերի ջրանջատումներ, որոնք տեղաբաշված են քաղաքի հիմնական վերևի մասերում։ Այսօր քաղաքի ներքևի հատվածում ենք կատարել ավտոլվացման կետերի ջրանջատումներ մոտավորապես թվով 20 հատ։ Սակայն դա ևս իրավիճակը չի փոխել, ջուրը տասնյակ շենքերի դեռ չի հասնում։ Ջրամատակարար ընկերության աշխատակիցները Սանմակրում ՊՕԱԿ-ի հետ համատեղ ջրատարներով արդեն 2 օր է միջև կեսգիշեր ջուր են բաժանում։ 2 օրա ընդհանրապես ջուր չկա, այն օրը քշերը գոնե մի քիչ մի ժամպ են միացրալ, գոնե մի պատար ջուր ունեն քերկարակու, ջուր խոտար ամռնը օրա առանց ջուր վապշը անհնար է։ Դիել չվերին գիտամ, քինաս ջուր պերիս առնես ինչքան մի բոթուլ, 2 բոթուլ։ Այս տարբերակն էլ այնա վեր հասա 2 վեդրա ջուր ենք տանում, բայց դա 2 վեդրավ տանիմ ինչի հետի։ Այս պահի դուրսությամբ մոտավորապես Ստեփանակերտ քաղաքում ջրազրկված 74 բազմաբնակարան շենք և 4 թաղամաս։ Ոլորտի պատասխանատունները շարունակում են ջանքեր կենտրոնացնել իրավիճակը շտկելու ուղղությամբ։ Բնակչությանը հորդորում են ջուրը խնայողաբար օգտագործել։ Մեր բնակչությանը պետք է խնդրենք, որպեսզի խնայողաբար օգտագործեն մեր ջուրը այն հատվածներում, որտեղ դեռևս միջև հիմա ջրանջատումներ չեն եղել։ Օր ու գիշեր չենք խնայում, կատարում ենք ամեն հնարավոր բան, որպեսզի օր առաջ, րոպե առաջ ջրամատակաշրջօրյա ջրամատակարարումը կարգավորվի, վերականգնվի։ Հորդորս եւ խնդրանքս մեր մայրաքաղաքի բնակիչներին խնայողաբար օգտագործել կենսական նշանակություն ունեցող պրոդուկտը եւ հնարավորություն տալ մեզ այս պայմաններում եղած ռեսուրսները օգտագործելով համբարել եւ ջուր մատակարարել մայրաքաղաքի բնակիչներին։ Պետք է իրականացնել մոնիտորինգ հանրապետության ջրային ռեսուրսի բացահայտման մասով եւ մոտակա բնակավայրերից առաջկայում ռազմավարական նշանակության ծրագիր մշակել եւ ջուր հասցնել եւ միացնել մայրաքաղաքի ցանցին։ Մատակարարվող ջրի ծավալների կրճատման հետ այս տարի աննախադեպ աճել է ջրի սպառումը։ Քաղաքապետարանը փորձելու է լրացուցիչ հնարավորություններ մոբիլիզացնել իրավիճակը կարգավորելու համար։ Մոբիլիզացնել բոլոր մեր ռեսուրսները, աշխատացնել արկա արտեզյան հորերի ցանցը, իրականացնել խնայողություն եւ սպասել եղանակային նորմալ պայմանների։ Ավելի ուշ նախատեսվում է մոնիտորինգ անցկացնել եւ մոտակա բնակավայրերի ջուր հասցնել մայրաքաղաքի ցանցին, ավելացնելով մայրաքաղաքին մատակարարվող ջրի ծավալները։ Վեհանուշ Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։